Voilà, yes, fehler d'Arta. Ich Eka, Est-il en est déjà nourri? So, parfait. Bolo sekang. Gnatin kerechek jan. Est-il en grétique, tchè? Est-il en grétique? Oum tchètes. Ahagin martou, est-il en tchètes? Grat. Laf. Hima grec, mej griche. Grec, mej griche. Вообще-то, а мы я расуканы, окей, гек, спасинг, я расуканы, сеган, а? Не знаю, не знаю. Асек, мека парапем, сарит кукуанем. Вуаля. Авеса. Априануше. Апримерин, априжасмине. Априерминен, априанин. Баревсона. Sylva Jan Vertum Eka notre. Non, notre Vertum Eka, stylo et Vertum, c'est chka, notre stylo. Après Sanijan, après. Mes stylo. Après Sonajan, notre basse mergriche. Notre stylo, ok. Notre stylo, ok. Notre stylo et Vertum, est chka, nunjan. Votre mengchatin griche mihata ink. Ribjan, մենք շատ ենք գրիչը ինքը մի հատա, էս չկա, նո ստիլը, օքե, շատ լավա, հիմա մի հատել գրեք, իրա, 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 սիմունի, իրա, գրքերը, իրա, գրքերը, նրա գրքերը, լավ, հայրեն ճիշտ խոսենք, նրա գրքերը, նրա գրքերը, ապրեսոնա ջան, Après, nous avons un image Krishner. Hima grec, nera, no, nera gerkere, an, nera gerkere. Yes, chasseti, no, nerant, chemase, aselem, nera. Chemase, nerant, aselem, nera gerkere. Après, Hermine, John. Livre, livre, chèche, teste, elle, Hermine, inche, amour. Non, Jasmine, John, non, Lucine, John, non, Annie, John, non, Shorik, John. Այո, ռիպսի մեջան ճիշտ ես գրել նրա գրքերը, ապրես մերի ջան ճիշտ ես գրել, ապրի մեր Սիլվան ճիշտ ա գրել, Արմինե Մարտիրոսյան ջան ապրես մենակ լիվղն հոգնակի ա սդիր վերջում, ոչ Մարիաննա ջան լող լիվղը չի, այո Ժասմին ջան սե լիվղը ապրի մերանի, ռիմիչկան եկա, մեր գերազանցիկն եկավ, ռիման մեր են դասարներում տեսել եք, չէ՞ կան, չէ՞ ասեն երկու հուսիկով գերազանցիկներ։ Մի ժամանակ կային, այն որ ինչ ասում են, «Մոժը յա բոնո, յա բոնո, յա» այդ գերազանցիկներից է։ Սելիվը, ինչ ասում եմ, հələ բերանից չբացած ռիման գրում արդեն։ Ապրես արևիկ ջան, տեսակ ինչ էի ասում։ Մո ապրեք։ Հիմա գրեք նրանց գրիչ գրքերը։ Դա հիմա գրեք նրանց գրքերը, նրանց գրքերը, գրեք հա սիրուններս, գրեք նրանց գրքերը, էդ էլ գրեք, որ հեսա անցնում ենք, հա ձեզ բայ պիտի դայի չէ, որ սողորիք, պետք անցնենք բարեր սովորելուն, Նրանց գրքերը, նունջան, լողիտ վերջում էլ ես կա, համ իրանք են շատ, համ գրքերն են շատ, ապրի հերմին են, լողի վերջում ես կա, նունջան, որովհետև համ իրանք են շատ, համ գրքերը, ապրես, Սիլվա ջան, ապրես Մերի ջան, չէ, Սոն ջան, իրանց գրքերը, համ իրանք են շատ, համ գրքերն են շատ, դու սելիվղով գրել ես, որ ինքնաշատ գրքերը քիչ են, Արմինե Մարտիրոսյան ջան, լողիտ վերջի էսը մոռացել ես, նրանց գրքերն եմ ասել, համ իրանք են շատ, համ գրքերը։
Très bien, après Mélanie, leur livre à presse, à presse, à presse, à presse. Très bien. Très bien. Voilà. Hélène. Parfait. Donc, Estoge, Vonsolies, parce que c'est ce qu'on a voulu et Cherevaele. Estoge, rien, tu peux fermer la porte. Estoge, Vonsolies, voilà. Mihad en canon bail, qui leur tombe Mihad en canon bail. Aïe, après un bolo. Après un bolo, le chatelet grecin. Bravo, bravo. Hima est sur les escasses, Mihad et leur tombe en canon bail. Vore. Nervous flowers, mais il n'y a pas de gali, de gali. Vore, ascend, mink, amen, d'archi, work, handy bank. Fai, veron, j'en ai sur les ressources, ça, ou le check-out, allez, sauvoruming, essor. Je. Savoir bailleur. Imanal, yes, guitem. Allez, ou le savoir bailleur. Savoir, imanal. Gnating. Alors, je sais. Tu. C'est yes gitem du gites. Il sait. Nous savons. Vous savez. Il. Voilà. Je sais, tu sais, il sait, nous savons, vous savez, ils savent. Alors, je sais, tu sais, il sait, nous savons, vous savez, ils savent. Donc, du coup, Samer Imanal Baina, Yes Gitem, Du Gites, Na Giti. Meng giteng, duk gitek, nerang giten. Voilà. Grecik etel. Parfait. Et d'zer hamar grec, elle est chanchou ma mère chèque Im ester inz mi grec, da d'zer imanalu hamara, kani vor ink anka non baya, waki ira, khonar manzeva petka imanat. Ou dranit heto el. Donc du coup, hima avelats numeng, mi kani barere vorong, d'zer hamar dursa y greva petka sovorek. Es mi kani barrer nel sovorek, grek et barrere, vor srank en barrene, vorong shat hajach menk oktagortu menk ester, franseyum, franserenum, sovore, arta hait velut. Bar hamar arachin. Comme quoi? Alors, comme quoi? Vor nushanakuma. Alors, comme quoi? Comme quoi? Je pense que, qui est-ce qu'il y a une chose comme quoi? Est-ce que vous avez vu? Hayren, les ovules. Elle est en stati. Comme quoi, nous avons vu? Enfin, ça montre que tout est à l'aise, vous. Parce que la critique, I think an greeting. Grele la varétique, ma basse à trotune nasem. Hugo Martin. Ok. Comme quoi? Aurait ressenti à toi, vérifiez. Mora tenge yasum. Non, vous pas inche, Hélène. Vous pas inche. Élevez-moi vos. Élevez-vous, Maël, et ça montre comme quoi tu n'es pas capable. Aken haïté. Élevez-vous, mes vœux. Tché, Armédjan. Aken haïté, tché. Comme quoi. Élevez-vous, mes vœux, Avelisha. Dranit, élevez-vous, mes vœux. Alors, comme quoi tu n'es vraiment pas fort.
comme quoi vont sortir как видно, attends, как видно, parzavuma, attends, comme quoi. Enfin, tu vois, ça va être très bien, comme quoi. Akenheit, tu as Akenheit. Inspecierez vous mais, voilà. Как видно, ha, elle inspecierez vous mais, ayo. Avelishat che, che anijan, tu sais talis che, comme quoi vont sur Avelishat. Ինչպես երևում է, այլ ավելի շատ երևումների հետ եմ համաձայն, կարծես թե, կումքուա սեպա ֆող, բայ նաև կարծես թե էլ կարա լինի, մի քիչ շատ ենք էլի օգտագործում այդ կումքուան, կումքուա, վոլա, կումքուա ժավե ռեզոն, par exemple, կումքուա ժավե ռեզոն, բայ կարծես թե ես, մե en fait այդ կումքուան, որպեսի ասես կումքուա ժավե ռեզոն, par exemple, Hugo Martinjan. Il faut qu'on ait un début de quelque chose. Par exemple, j'ai dit sans arrêt, ne sors pas dehors parce qu'il va pleuvoir. Tu n'as pas voulu m'écouter. Comme quoi, j'avais raison. Voilà. Parce qu'il a dit que maintenant, comme quoi, il y a un arrêt d'assoutien, tu vas pas pouvoir le mettre. Il faut qu'on ait un, il faut qu'on ait un truc S. Պետք է ինչ-որ մի սկիզբ ունենաս, էլի իմաստ ունենաս, կոմ քուա երևում էր, որ ես իրավացի եմ, էլի, անֆետ ինքը ամեն ձև թարգմանվում է կախված է նախադասությունից, վալա, անֆետի նման, անֆետ, հիմա որ ասեք անֆետ բառը թարգմանի, on peut pas traduire en fait, հնարավոր չէ անֆետը թարգմանել, էլի, mais bon. Հիմա անֆետի մասին չենք խոսում, հիմա խոսելու ենք, մե էլա ռեզոն էլ են, տամյու, նայք, հաջորդ բարը, որ մենք եստեղ շատ օգտագործում ենք, տամյու, տամյու, ավելի լավ, այսի սիրում հեշ տարմավումա, տամյու, ավելի լավ, ես կզանգեմ կեզ մի քիչ հետո, տամյու, ավելի լավ, բավի, Tamyo, aveli lav. Այսինքն, բա Tamyo հենց է տենց aveli lav. Օրինակ ասենք, բայց ոչ թե très bien aveli lav, այլ սի Tamyo այդ պիսով aveli lav, այդ տենց ասեմ էլի, դե սի Tamyo սա, դե պես էլ aveli lav. Ոնց է ռգյարդ, կչի լու ալանսը։ Ելեն, չասեմ հասկացար, գրեցիք տան մի ուն ժողովուրդյան, եթե գրել եք մի հատ բութիքներ դրեք, սե իդեմ պուղթվան տենք ետ բա, գրել եք մի հատ բութիքներ դրեք, որ տեսնեմ գրել եք, օքեյ, տամյոն հասկաց պարզեր, չէ, ասենք տամյոն տենց շատ բարձատրելու բան չկար, երեխեք ճան, երեխեք, որ ամեն անգամ չասեմ մի հատ բութիկ մութիկ արեք, խնդրում եմ էլի հենց իմ աստը պրծնում եմ, բշբշտիկներ դրեք, որ իմանամ բան է կարել, օքեյ, բախվե, դոնք հաջորդ բարը, տամպիշ, տամպիշ, բութիկ, բութիկ չէ բշբշտիկ, Tant pis. Bah, tant pis pour toi, hein? Tant pis pour moi. Hein? Tant pis. Aveli vat, bait, vojte aveli vat, aveli vat imastov. Ail aveli vat, yani, yani aveli vat, eli. Bah, tant pis, de, aveli chat, vonsor sens, tant pis, vonsor octagorzumen, de vochinch. Bait, de vochinchi, en bat hasakani, paragayum, eli. Պատկերացրեցիք, որնակ ասենք, իլ ավեջի կիվա վնիղ, նա ասել էր, որ գալու է, մի տամպի պորլույ, իլ է պալա, ավելի վատ իրա համար ինքը ստեղ չի, պատկերացրիք, տամպի, ավելի վատ, վալա, այսի մեր տամպին է, տամյու տամպ դոմաժ,
Dommage, c'est tellement dommage. C'est tellement dommage. Dommage. Tavaliye, absosaliye, tahure, tahuche, là, tahuche. C'est dommage, absos. Mais c'est vraiment dommage. Chat tavaliye. Car vraiment ne l'octagote, comme il y a de l'ingue barso, mais carrément, mais c'est carrément dommage. Chat absosa. Absos, avait chat. Absos, dommage, absos. Megel, mihat barem aselu esi, uraki es vorpisi esor mijalot et dra masin ei mtatsum shat. Fransatsinere shat oktagortsumen, c'est tellement dommage qu'on se voit pas. Exactement, c'est tellement dommage qu'on se voit pas. Exactement, da aynkan dommage a takhura vor chenk handipum. Hima karank a takhura asenk, karank absos asenk. Ոնց այդ ժամանակ ասենք ըստ արտահայտության ոնց դուրս ոնց կգտնենք ճիշտ օրինակ ավելի շատ հա settlement demoche qu'on se voit pas կարելի է թարգմանել շատ ափսոս որ չենք հանդիպում կամ կարելի ասել շատ տխուր է որ չենք հանդիպում դա իմեր անիներ գրել այդ նախադասությունը ու ես իր հետ շատ համաձայն ինձ գուզեր մի հատ մեզ դասարան լիներ սաղը չգիտեմ ոնց ամեն տեղերից ֆրանսիայից տեղ հայտնվեիք ու ջուկու կարողանայինք դաս անենք։ Բոն, լավ։ Դադարում ենք երազելը։ Գիտեք ինչի մասին էի այսօր մտածում, որ ֆրանսացիները շատ օգտագործում են abon, այդ բաներ, որ abon, ah oui, absolument tout à Jean-Lucas. Ouais. Abon, ah oui, mais quel quel շատ են ասում, c'est vrai? Կամ էլ անում են c'est pas vrai parce que dans grem ou a dukel ashqatek zer խոսքի մեջ օգտագործել շատ այդ բառերը, որովհետև դա ցույց է տալիս առաջին ֆրանսականացման գործընթացը։ Այսինքն, եթե դուք խոսելուց հաճախ ասում եք abon, abon, ah oui, մեկ էլ գիտեք ինչ են անում, շատ այդ ոնց չեմ սիրում, բայց որ անում են, մեկ էլ անում են c'est pas vrai, non c'est vrai, c'est vrai, et en tête cœur ձևելով, մեկ էլ c'est pas vrai, չորսն էլ գրեցի, Ну севрен կարելի է իհարկե ուղիղ ձևն էլ հենց օգտագործել սևրե, որ նշանակում է այդպես է։ Ես շատ եմ ասում, որն է շատ ասում Սուս ջան, սևրեն, ավին, աբոն, ավե։ Ավե։ Ոե ան, բայց դու ասենք ավե, այով տարար էլի մի քիչ արդեն, ավե։ Ուայ մեկ էլ այդ գիտեք ինչ IT չեմ սիրում որ անում որ խոսած յանի որ պետք է ուի ասես համ ուի դու ան նորմալ չես կարքին շնչելով ասա ուի շկիսա խեղտվելով բանանելը որնա խոսելը որնա չէ բո երեխեք սավա լավեք սուսանան չասեց ինչն է շատ ասում Չէ, Էլենին իմա միան դու է շաներ, ու ամենը լավ է դիեր, ավ է, չէ ան, բայց էտ կան փողոցի չէ, ավ են, ավ ին հլս ավա, բայց այդ երբ ասմ են ու էշ կա, այդ թե բոյդ մողոչ, ու իմ աստել չունի էլի, էտ ես գրեի, Bon, wesh, tu calani. Yeah, alors pena. Wesh. Et na elle ne grille le mama rachi bar wesh asta. Qui dit vole de bar. Tu me sirou. Bon, allez, la vele de khekes sur Instagram բավականին բան ինֆորմացիա դաստվեցի, հուսով եմ կային ձեր մեջ մարդիկ ովքեր նոր բան իմացան այսօր, նոր բան սովորեցին այսօր, հուսով եմ
Ջայլները շատ են ասում։ Այդ ջայլները չեն դադարում այդ անտերը ուեշը ասելը ինձ նյարդայնացնելու համար։ Ապրես արդեն ջան, սրտիկիդ համար, ապրես, նույն է ջան, բութիկիդ համար։ Ինչ եք ասում, ժամանակ ունեն, կարող ա՞ց ձեզ մի 5 րոպե էլ բան տամ։ Ապրիմ սիրուն անին, մե բոն, բաս, էքսելան ժորնե, մե բոն, բաս, էքսելան ժորնե, սե էքսելան ժորնե։ Ուայ, չուլե դիր, սե ուն էքսելան ժորնե, ասինքն հոյակա պոր ունեցանք, այդ մե բոն բան, այդ ինչը հասկացա, ինչի լուս մազեր։ Ապրեք, որ դու կաք։ Հա, անջան, ոչ ինչ որոշմացար, բայց սկիզբը կլսես։ Արևիկ ջան, արի մեր տնեցիք ին հարցրու կամ գործիս տեղի կոլեգաներին կամ արտակին ու բանին, կես կասեն, լավն եմ, թե ինչ եմ, խեղճի կյանք, խեղճների կյանքը սաղորը ուտելով ման եմ գալից, այդի, ղժիկս որ միանումա, ո, հա, անջան, նայի, որ բանան ես, մե բոն, բայց եկեք երկու իրեք հատ վսո տկի, ձեզ մի հատ բան ասեմ, գրեք, հետո նոր ձեզ թողեմ հանգիս, որտեղ վախում եմ դուք չբանանեք, լավ չսովորեք, հույսը դնեմ ձեր, չէ, ես հույս դնող չեմ, այ մարդում, ինչի ես ասես կամ վաղթ, ինչ ես հույս ես դրեք, որ հիմա ասում ես թողեմ կսովորեք, չէ, գնացինք, վարժություն ենք գրում, այլ է, բա եմ տալիս խոնարում ենք, գնացինք, ուրեմն վերցնում ենք վանդղը բայը, Անիսուս, իմը պետարա, Անիսուս, ձեն մի անյան ինչ, մի խոսաց, վանդղը նշանակումը վաճառել, այլ է գնացինք վաճառելը խոնարելու, երեխեք ոչ մեկը հարցեր չունեք ինձ, ես քանին բացատրածի մեջից, ամեն ինչ հասկացակ, ոչ մեկը հարցեր չունեք, տարունեքա, Վանդղն խոնարեք հարգելիներս, խնդրում եմ։ Դվայդ, Վանդղը բայը խոնարեք։ Այլ ասում ես։ Հա, երեխեք ջան, ինչ եղանք։ Հետ ենք հանում մեր տետրերը։ Ով ա ուզում մի հատ խոսենք։ Ապրիմ էր հերմինեն։ Ապրես մերի ճան։ Վայ, բարև, արինը ճան։ Ես ուր ես ես քանի դասադու չկաս։ Վիկան էլ, վերոնն էլ եկավ, մտավ ու գնաց։ Ես որ որ դասի մասնակցեց, ոչ գրեց։ Ակավ ասեց բարև, իմ վրա հույս չդնեք ու գնաց վերոնը։ Ապրես Սիլվա ջան շատ լավա, Կև Լուսնե ջան շատ լավա, Վայ ու վուլ է ես գրե, Հիպսիմե ջան, ու վանդեի փոխարեմ ու վուլ է ես գրե, դու էիր առաջին են գրե, շասմուն ճան չտես այքոնը, շասմուն ճան քո գրածը չի եք է, ճանս, Արկո գրատը չեմ տես է, ժասմին ճան, ժամանցի վան, իվան ու վանդ ու վանդ է, իվան, ապրի մերն ունեն, ոկեի, նո, անուր ճան, նո, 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 անուր ճան, վանդղը չէ, վան, հանում ես, ղը են դնում ես, սսը, անուր ճան, ուշադիր եղի, Հոգնակի դեմ թիվը ճիշտ ես գրե, բայց եզակի թիվը առաջի երկրորդ դեմքերից խալ ես գրե։ Ապրիմ գեղեցկուհի անին։ Նո, Լուսինե ջան, նու վանդում, ու վանդ է, վերջում ինչ վերջավորություն ես դնում։ Ինչ պետք ա դնեինք վանդղի վերջում, ը,
Z, bad gardening. Mir hat Uri. Hokunaki tibi verchi zet mi amitera. Ok, etini haskatsa, ba vui verchi verchum chisei ka voste zed. Apres Merijan. Ok, շատ լավ է. Հիմա խոնարհում եք ժտե. Նեդել ամբողջովին նեդել ժտե նշանակում է նետել։ Խնդրեմ հարգելին, սխոնարեք մի տեսնեմ։ Ալե, սե պարտի, օնիվա։ Տեսնեմ էլ մերից հետո ով գրեց։ Եղեք, կարող է որ բուտիվան ու ապրիմ էր լուսինեն։ Գև լուս, անոտ լուսնե, չէ լուսնե ջան։ Լուսնե, չէ լուսնե ջան։ Ու ժտեն։ Ալի, տեսնեմ հիշում եք, ով խի հուշեցի ձեզ։ Նետել, ժտե նշանակում է նետել։ Տեսա ճիշտ է լուսջան։ Դե հիմա ժտեն խոնարեք, ալի։ Ժտեն էր, չէ՞ հարցնում Անուշ ջան ինչա նշանակում։ Եթե ժտեն, ուրեմն բան, անունն ինչա, նետել, իսկ եթե վանդղը վաճառել։ Երեխեք, բայց եկեք գիտեք ինչ անենք, մեկնում եք թելը կպեք, տենամ այդ անտանդրը մեկ էլ ատանդրը ոնց է կարտասանում էլի։ Սիլվա ջան, ժժետի դեպքում սը էի է դրվում, անի ես չասկացա, ժժետ խեսը էր դրե վերջում, ժժ առաջի խմբի բայա, խեսը տենց մոգոն է քեզանից դուս որ։ Ժժետ, ը, չյժետ, ը, իլժետ, ը, նու ժտում, ու ժտե, իլժետ, առաջի խմի բայա։ Քես քեզի ես իմ ուրեր գծե, Մերի ճան, դու էլ նույնը, ժը ինչ էր եք մոգոնը, է, խնդրեմ, ինա դու չասեցի, որ առաջին խմբի բայա, ինա դու դիտավորյալ չասեցի, որ առաջի խմբի բայա։ Դու չես կերե տարերը, դու բռնել ես երրորդ խմբի տեղը, խոնարել ես, էլ մի սկսի։ Հա, օքեյ, ժտեն է դեր։ Ապրի անին, ապրես անի ջան, Վարդանյան անին ապրի։ Այդենց, դե գնացեք։ Այդենց։ Ահա, հեռախոսս կորեկցիայի արել։ Բա ուի, Սիլվա քեզ չտեսա գրածը, Սիլվա ջան, հլը սպասի տենամ։ Բա, այդենց։ Անուշը ճիշտ է գրե։ Սիլ ջան, գրածը չի եկե քո։ Այ բա բասի ասեմ, որ Սիլվա հետեմ, Սիլվա Սուպիկյանինը եկելա, տեսել եմ, ասել եմ ճիշտ է գրել։ Բասեք, եմ մի հատ էլ Սիլվա կա, չէ։ Հա, բա ինչ ես արել, բա ինչ ես արել, դու ես բռնե երրորդ խմբի բարի նման խոն, հա, դու իր գրես եմ, բա ինչ ես արել, բա չէ, գիտես հետ ես մնացել, հա, անից, հա, սիրուն մի 3-4 հոգի իրար հետևից տպտպալով բռնել եկեն։ Դյանի տեսեք, մենք վունդերկինդ եք արագ գրմեն, չեն է նաև, որ առաջի խմբի բայա։ Ապրեք, ապրեք, շատ ապրեք, շատ, շատ, շատ լավ սույլիկ եք, շատ։ Մո, ալիշ, Եմ ջան, պուտիկը տխի է դրել բալ, որ ինչ։ Բո, օքեյ, հարգելի ծույլիկներ,
Yezdez asumem. Yezdez asumem. Սպասում եմ, որ բոլորը դες բայգրեք ու դες հաջող ասեմ. Սոն ջան, ժետի վերջում դ չեն դնում. Ok. Bon, Elrek, il y a des assos même. Il y a des silos même. Penati, pour faire 2 ans, pas qu'à cette gnome qu'on fait ce même. Des bisous et les manons. Minchef grandi peng vendredi. Vendredi, quand c'est Minchen quand elle est. Du coup, tenam. Comment t'as-tu? Ապրես մեր ջան, ճիշտ է, մենակ ժտու է տիրաշ, որ մի կպցել է շեյա։ Բիզու եմ անում ձեզ, լավ մնացեք, դուք ապրեք, որ դասին ներկայիք, բիզու, բիզու, մինչև վանդղջի, այլ է, չենք մորանում, յութուբ անալիքին լայք է ենք անում, մի խոսքով գիտեք չել, չասեմ, այլ է, պաչիկներ բոլորիդ, լավ մնացեք, à vendredi ou pas tôt le jour ou tin Kenati Hajordes. Désolé, Eric John.